Նախ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ արտահերտ ընտրությունների մասին ես մի քանի անգամ խոսել եմ, այդ թվում խորհրդարանի ամբիոնից։ Եվ իհարկե խոսել եմ հարցադրման ձևով, հարցադրումը եղել է հետևյալը. Իսկ ինչու այն ուժեր, ովքեր պահանջում են վարչապետի երաժարականը, չեն պահանջում արտահերտ խորհրդարանական ընտրություններ, որովհետև ի վերջո իշխանության ճակատագիրը պետք է որոշի ժողովուրդը, եւ ժողովրդի կամ արտահայտությունը ցույց դնելու ձևերից մեկը խորհրդանական ընտրություններն են, այն պարագայում, երբ ակնհայտ է, որ հրապարակում ժողովրդի կամ արտահայտություն հնարավոր չի լինում ցույց դնել այն պայմաններում, երբ ընդդիմությունը վայելում է ըստ էության հսկայական ֆինանսական, լրատվական, կազմակերպչական ռեսուրսների։ Ինչ վերաբերում է ճանապարհային քարտեզին, այո, ես հրապարակել եմ ճանապարհային քարտեզ, եւ իմ առաջարկի մեջ ես կոնկրետ ժամկետներ չեմ առաջարկում արտահերտ խորհրդանական ընտրությունների, եւ մյուս կողմից էլ կարող եմ հույս ունենալ, որ ճանապարհային քարտեզում նշված հարցերի առաջին շերտը առնվազն կարող է ավելի արագ լուծվել, քան ի սկզբանե նախ նշում էին։